Սիսիան և Գորիս համայնքներում փորձարկվում է սոցիալական համագործակցության տարածքային մոդելը, որի հիմնական նպատակն է տարբեր մեխանիզմների կիրառմամբ նպաստել խոցելի ընտանիքների առաջխաղացմանն ու տնտեսական կայունությանը, ոչ թե ժամանակավոր աջակցություն ցուցաբերել կարիքավոր ընտանիքներին, այլ ստեղծել գործիքներ, որոնք օգտագործելով ընտանիքներն ինքնուրույն կկարողանան կայուն եկամուտներ ունենալ և ապահովել իրենց բարեկեցությունը։ Մենք պիտի այս մոդելը ավելի ուժեղացնենք առաջիկա տարիներին, իսկապես համայնքում ունենալով հստակ մեխանիզմ, կազմակերպությունների հստակ ցանց, ովքեր պետական աջակցություն ապահովող, սոցիալական աջակցություն ապահովող մարմինների հետ կկարողանան ուրեմն հիմնավոր ձևով լուծել խնդիրները։ Գործընկերություն և ուսուցում, հանրային խորհրդատվության և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունների գործընկերությամբ իրականացվող շահագրգիռ կողմերը ընտանիքի պաշտպանության դերակատարներ ծրագրի շրջանակներում ամիսներ շարունակ աշխատանք է տարվել տեղական կազմակերպությունների հետ, շեշտը դնելով սոցիալական ոլորտում ունեցած փորձի զարգացմանն ու համատեղ աշխատելու մեխանիզմների ներդրմանն ու կիրառմանը։ Կազմակերպությունների հետ բավականին մեծ ծավալի աշխատանք իրականացվեց նախորդող շրջանում, նրանց կարողությունները գնահատվեցին, սոցիալական ոլորտում իրենք իրենց ռազմավարությունները վերանայեցին, ինչպես նաև մենք հնարավորություն տվեցինք, որ իրենք սոցիալական ոլորտում կարողանան մատուցել ծառայություններ։ Կարծում եմ, այս փորձը բավականին հետաքրքիր է և վերջնարդյունքում մենք արդեն մեր Գորիս և Սիսիան տարածաշրջանում, Սյունիքի մարզի, կունենան կազմակերպությունների այնպիսի ցանց, որը իրավամբ ներգրաված կլինի սոցիալական ոլորտի բարեփոխումների գործընթացի։ Համայնքներում գործող կազմակերպությունները ծրագրի շրջանակներում աշխատել են սոցիալապես անապահով ընտանիքների հետ, փոխանցելով մասնագիտական հմտություններ, որպեսզի աշխատաշուկայում լինեն մրցունակ, և անհրաժեշտ գիտելիքներ տարբեր խնդիրներին ինքնուրույն արձագանքելու կարողությունները զարգացնելու նպատակով։ Արդեն իսկ ունենք որոշակի հաջողություններ, հաջողված դեպքեր կապված համագործակցային աշխատանքի հետ։ Համագործակցության շրջանակներում այս պահին Գորիս և Սիսիան համայնքներում գործունեություն ծավալող հասարակական կազմակերպություններից 6-ը ծառայություններ են մատուցում թիրախ ընտանիքներին, կազմակերպություններից 1-ը զբաղվում է երեխաների արտադպրոցական կրթության կազմակերպման գործով, 1 այլ կազմակերպություն աշխատում է ընտանիքների ծնողների հետ ծնողաբարման հմտությունների որոշակի հմտություններ փոխանցում նրանց, մեկ այլ կազմակերպություն զբաղվում է ընտանիքների կյանքում տարբեր պատճառներով առաջ եկած իրավաբանական որոշ հարցերի լուծման գործում, կանանց ռեսուրս կենտրոններ, որ ունենք և Գորիսում և Սիսիանում, զբաղվում են կանանց ձեռքի հմտությունների զարգացման ուղղությամբ, և այս պահին կանեկ արդեն ունեն հաջողված աշխատանքներ, և երևում է հեռանկարը, որ կարող են այդ աշխատանքների շնորհիվ վաստակել իրենց վաղվա օրվա համար։ Համագործակցության ցանցում ներգրաված ՀԿ-ներն ու պետական կառույցները մոդելը արդյունավետ են համարում, ընդգծելով, որ թեև պետական կառույցներն ու հասարակական կազմակերպություններն առանձին իրականացնում են իրենց գործառույթները, սակայն համատեղ ջանքերով ուղղորդման մեխանիզմի կիրառման պարագայում խոցելի ընտանիքների խնդիրներն առավել արդյունավետ կերպով կարող են լուծում ստանալ։ Այս գործընթացը, որպեսզի արդյունավետ լինի, անհրաժեշտ է, որ ոչ միայն պետությունը նախաձեռնողականություն ցուցաբերի, այլ նաև ծառայություն մատուցող ոչ պետական կառույցների կազմակերպությունները, այսինքն քաղաքացիական հասարակության կազմակերպությունները։ Որպես մենք կարողանանք բարեկեցությունը բարձրացնենք այդ ընտանիքների, նրանց որոշակի մասնագիտական ուղղվածություն տանք, նրանց կարիքները լուծենք, հարցերը որոշակի տնտեսական, ֆինանսական կարողանանք լուծենք, կարևորում եմ այս համագործակցության մոդելի գոյությունը և մեր համագործակցությունը։ Եվ կարող եմ փակագծեր բացելով ասել, որ հենց երեք ունեցել ենք դեպք, որ ծանր կացության մեջ հայտնված ընտանիքը երեխային չի տվել պարտադիր կրթության, արդեն շուտով 8 տարեկան է, ընդամենը մի քանի օր հետո, և այդ 8 տարեկան երեխան չի հաճախել դպրոց, չի ստանում պարտադիր կրթություն հագուստ չունենալու պատճառով։ Եվ կարծում եմ, որ մենք ունենանք այդ համակարգված թիմը, մենք կկարողանանք հայտնաբերել նախ նման ընտանիքների, որովհետև նրանք ուշադրությունից դուրս են մնացել, նոր են հայտնաբերվել։ Եվ կարծում եմ, որ նման չհայտնաբերված ընտանիքներ հաստատ շատ կունենան։ Իսկ ունենալով այդ թիմը, մենք կարող ենք հասնել նպատակին։ Մոդելի մշակման և գործարկման ընթացքում մի շարք նախաձեռնություններ են իրականացվել՝ համաժողովների կազմակերպում, քննարկումներ, ֆոկուս-խմբային աշխատանքներ, կարիքի գնահատում և հստակ գործողությունների իրականացման փուլ։ Գործողությունների մի ամբողջ փաթեթ, որն ուղղված է խոցելի ընտանիքների կարիքների բացահայտմանն ու լուծմանը։ Մոդելի մշակողները վստահեցնում են, այն երկու համայնքներում փորձարկման փուլում է, սակայն հավակնում է դառնալ լավագույն օրինակ և լայն տարածում գտնել։